շատ հաճախ բժշկության մեջ մենք առնչվում ենք հետևյալ իրավիճակի հետ. արդյոք վիրահատական գործողությունը սեռական օրգանների հատվածում չի վնասի ավելի շատ, քան թե օգուտ կբերի, այլ կերպ ասած կշերտի միջանին պետք է դնել սպասվող վնասները և օգուտները։ Ինչի համար է թեման արդիական և կարևոր, որովհետև սեռական օրգանների հատվածում, աճուկային ճողվածքների վիրահատություն, կոնքի խորոչում վիրահատություններ, բոլոր այս տեսակի վիրահատությունների դեպքում հնարավոր է այս կամ այն չափով սեռական օրգանները սնուցող նյարդերի կամ անոթների վնասում, որը բնականաբար վիրահատության ժամանակ չի գնահատվում այդ խնդիրը միանգամից և հետագայում ինքը արդեն իր բարդացած տարբերակով ի հայտ գալիս։ Խոսքս բացարձակ չի վերաբերվում նրան, որ վիրահատության կարիք լինելու դեպքում պետք է վիրահատությունը հետաձգել նման հետագա հեռահար խնդիրները հաշվի առնելով։ Խոսքս վերաբերվում է նրան, որ երիտասարդ տարիքում, առավել եւս եթե մարդը պտխաբերական ֆունկցիայի շարունակության կարիք ու պլաններ դեռ ունի, ցանկացած վիրահատական գործողության անհրաժեշտությունը լինելու դեպքում դրա սպասվող արդյունքները պետք է լինեն առավել շատ, քան թե դրանից սպասվող որևէ տեսակի վտանգները։ Եվ հետագայի համար, եթե ինչ-որ խնդիր ամեն դեպքում առաջանա, պետք է ի նկատի առնել, որ բժշկին գոնե տեղյակ պահել, որ ժամանակին վիրահատական որևէ գործողություն է իրականացվել, և այդ դեպքում բժիշկ արդեն կողնորոշվի ինչ վտանգներ սպասել կամ ամեն դեպքում որ ուղղությամբ գոնե գործը տանել։